հանդիպել եմ ես, անծանոթ մեկին, ծաղկել է սերը, իմ հոգում կրկին, ծանոթ մի կարոտ նորից այցելել, զգացմունքներիս ընկել է դարձել, կարծես իմ համար նոր դուր է բացել, անհայտ մի նոր դուր, իմ բախտի նման, բախտ իմ դաժան չոքել է ուզում, իմ կարոտ հոգուց նոր սեր աղերսում, մոլորված հոգիս խոնարված կրկին, քայլում է ճամփով անծանոթ մեկի, անզոր է կյանքը արգել սիրուս, որ չտիրանամ խռոված հոգուս, անկարող կյանքը հոգնել է արդեն, ճակատագրիս քմաճուկներից, այսքան տառապած վերքերիս ցավից, Տեր իմ Աստված, ես ինչպես անեմ, քո գոյությունը որապացուցեմ, ես էլ իմ սիրուն նորից այցել եմ, գուցե այս անգամ կյանքս վայել եմ,